Որևէ իշխանություն իրավունք չունի հրապարակային ինչ որ մեկին ասել դու սենց բանում մեղավոր ես։ Տղա ջան, ամբողջ իրավապահ համակարգը քոնն է, դու իրավունք չունես, ընդդիմությունը կարող է հայտարարի դա։ Ասեք, որտեվ ստիպված է հայտարարել, որտեվ չունի։ Ասեք, ասում եք, այս մարդը թալանել է, նստացրեք։ Նստացրեք, քրեական իշխանություն դա իշխանության ցանկացած նման հայտարարություն դա զրպարտություն է։ Իսկ մենք դա լսում ենք ամեն օր։ Ես եմ ընդդիմություն, ես կարող եմ ասել, դուք թալանչի եք, դուք կոռուպցիոներ եք, հայտարարում եմ, այս իշխանությունը կոռումպացված է, այ պարզ հայտարարում եմ հիմա ես։ Բայց իշխանությունը դա իրավունք չունի ասելու։ Ցանկացած նման, դուք լավ գիտեք, դուք իրավաբան եք, հայտնի փաստաբաններ եք, քրեական գործ հարուցի։ Դիմի դատարան, ասի եկեղեցին, եկեղեցին պարտավոր է զբաղվել քաղաքականությամբ։